Այժմ պատկերացրեք այսպիսի մի իրավիճակ, երգիչը իր համերգի համար փնտրում է դաշնակահար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք եք երաժշտական դպրոցի տնօրենը։ Այո, այո, ես եմ։ Ճիշտ ասած, մի հատ խնդիր կա։ Ես համերգ եմ կազմակերպել, պետք է երգեմ այդ համերգին, բայց դաշնակահար չունեմ։ Գիտեմ, որ դուք շատ դաշնակահարներ ունեք, կարող եք օգնել ինձ այդ հարցում եւ ինչ արժի մեկ դաշնակահարը, լսում եք ինձ։ Աշկես կպելեր, բայց դաշնակար մենք ունենք ցանկացած որակի, ցանկացած տարիքի, ցանկացած արտարժույթով հաշվարձվում, ու դուք ասես գնի մի խոսքով դաշնակար։ Շատ լավ, ուղղակի ես քանի որ սկսնակ երկի չեմ ասացի արդեն գումարային այդքան մեծ հնարավորություններ չունեմ։ Գումարային ես կարաչարկեմ ուրեմն ձեզ համ տարիքով ամեն մեծ, որ փորձարու լինի, համ էլ այս էժանների մեջ ամենալավը Ֆենիկին։ Ֆենիկին։ Հա, Ֆենիկին։ Ֆենիկին։ Իսկ ինչ արժի Ֆենիկը։ Դե Ֆենիկը առհասարակ որ դուրիշտ է, ինչ արժի Ֆենիկը։ Այդքան էլի Ֆենիկը, Ֆենիկը ինչ արժի բաբշե։ 4000 դրամ էլի Ֆենիկը ինչ արժի։ 4000 դրամ մեկ համերգը։ Չէ, տարին, տղա ջան, տարին։ Տարին։ Այո։ Կանչեք Ֆենիկին։ Ֆենիկ։ Ֆենիկ։ Ահա, հանդրեմ։ Բարց։ Ես կարող եմ արդեն, հա։ Դուք լեզուք թեք, հա։ Ասկացա։ Բարց ձեզ Ֆենիկ ջան։ Ֆենիկ ջան չէ, Ֆենիկ ձյա։ Ֆենիկ ձյա, ես դες մենակ թողեմ, դուք ես նոր։ Ֆենիկ ձյա։ Շատ չխոսենք, հա։ Մի անգամից անցնենք գործի, համերգ պետք է ունենամ, դաշնակահար չունեմ։ Ասկացա ինչ երկա էլի։ Երկերը շատ են, ամենահայտնի երկի ձերևի տես սկսենք։ James Brown-ի I Feel Good երգը։ Շատ լավ, շատ լավ։ Դո մաժորից եմ երգում, տոնայնացում։ Դո մաժորից լավ ասիր, լավ։ I Feel Good։ Տամ, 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 տամ։ I Feel Good։ Mirape. Mirape. I feel good. Mirape, մենք կարող եք ուրիշ երկի հետ եք, ինչ որ չինական երկի հետ եք։ I feel good. Tam tam. I feel good. Mirape, գաք կներեք, էլի։ Ինչ։ Yes, Ինչո՞ւն է խնդիրը, չի հասկացա։ Գիտեք, ես հասկացա, որ 4000 դրամ շատ էժան է ոչ միայն ինձ համար, այլ դες ի՞նչ ա նվագում։ Չհասկացա, Ֆենիկ ջան, մեր ամենը վստակավորներից ի՞նչ եք խոսում։ Որ երգն եք ուզել, չհասկացա։ Դե ասացի I feel good։ I feel good wants իրան, հենց ինքնա գրե իր երգն է։ Ֆենիկ ջան, խնդրեմ, մեծ ցուցադրենք այս ցուցամոլին։ 1 2 ջան։ I feel good. I wouldn't, I wouldn't. Nay, Chanum. I feel good. I wouldn't, I would. Ayo, ayo, Jan. So good. So good. I got you. Bam, bam, bam. Ֆենիկ ձյա։ Ֆենիկ ձյա։ Ես ձեր ճարակ էլի։ Ոչի մեջ չեմ հլը։ Չեմ հասել այդտեղ։ Եկեք ուրիշ դաշնակալի խնդրում եմ։ Ֆենիկ ձյա, կներեք, ես կներեք, չի հասկանում ուղղակի արվեստից ոչի բան։ Ինչ, ինչ ա պետք, տղա ջան, դու ինձ ասա։ Նորմալ դաշնակահար եմ ուզում, ես ինչ չնեմ։ Ճավելի թանկի մեջ երևի։ Երևի հա, մի քիչ ավելի թանկ, նորմալ դաշնակահար։ Դա Ֆենիկը չէ, ուրեմն ես կարաչարկեմ Ֆենացը։ Ինչածը Ֆենացը 6000 դրամի սահմաններում, խնդրեմ, հասկացար երևի քի Ֆենացը։ Դե ես մենակ թողեմ, այո։ Բարձրացա։ Միրոպե։
Ջան։ Ֆենաց ջան։ Ես համերգ եմ ունենալու, ինձ դաշնակահար է պետք, դաշնակահար չունեմ։ Եթե խնդրեք, կարող եք լինել իմ դաշնակահարը օրինակի համար, երգ, որը լինելու է իմ երգացանկում, Bob Dylan-ի Knockin' on Heaven's Door երգը։ Knock, knock, knockin' on… Լավ երգաց, եթե կարելի է։ Նացինք։ Միրապե։ Ես շատ եմ սիրում այս ստեղծագործությունը, բայց խոսքը գնում է Bob Dylan-ի Knockin' on Heaven's Door երգի մասին։ Կներես։ Knock, knock, knockin' on heaven's door… Ես ձեզ խնդրում եմ, լսեք էլ ինձ ինչ եմ ասում, ես ուզում եմ երգեմ Knockin' on Heaven's Door երգը։ Knock, knock, knockin' on Heaven's Door… Դա… Ինչ եք նվագում, չեմ հասկանում։ Գնացինք։ Ֆենաց ձեռս առա, չեմ հասկանում, ուզում եմ Knockin' on Heaven's Door-ը երգեմ, ինչ ես նվագում։ Որ ախպերս ուզում ես երգի, ես իմ համար նվագում եմ, որ այքեզի բարը։ Ես չեմ հասկանում, հայտարություն եք տվել թերթի մեջ, երաժշտական դպրոց ունեք, դաշնակահարներ, ոչ մեկը չի կարողանում նվագի այն ինչ որ ես ուզում եմ, նվագելը չգիտեն։ Ոնց, Ֆենաց ցյան։ Ցյան։ Ցյանց հետո նորմալ կլիենտների նոր կանչում։ Ներողություն, Ֆենաց ցյա։ Չհասկացա դուք ինչ եք ուզում հարասակ, ի՞նչ ա պետք։ Ես ձեզ խնդրում եմ, ինձ մի հատ նորմալ դաշնակահար, եթե ունեք իհարկե, թեկուս թանկ Թող կան նվագի համերգից համար… Լուրջ եմ ասում, ես ձեր նման կլիենտ չեմ ունեցել, այդքան քթի մազ, լուրջ եմ ասում, ես կանչում եմ մեր ամենա ուժեղ դաշնակահարին, հա, դուք ձեր, ուրեմն Ֆենիկ ձյան ձեր դուրը չեկավ, Ֆենաց ձյան ձեր դուրը չեկավ, ես կանչում եմ Ֆենոմեն ձյային, Ֆենոմեն ձյա։ Մեր ամենալավ դաշնակահարնա, բայց փոքր է։ Բարև, բալես։ Ախպերս ձերս առնում ես, չեմ հասկանում։ Ես երեխեն ինչ պտի անի իմ համերգի ժամանակ։ Ինչ պտի անի, ինչ երգ ես ուզում։ Ուզում եմ Ray Charles-ի I've got a woman երգը, ասենք։ Խնդրեմ, I've got a woman. Որ ասում եմ երեխը… Ակնես դնել չգիտի, բայց նա ինչ անում։ Դոմաժորից տոնայնությունը տվեք, խնդրում եմ։ I got a woman.